3 միլիոն մարդ, ո՞նց եք համախմբելու։ Վաղը գալու են հնդիկները, բարով գան։ Ես ձեզ ավելին ասեմ, վաղը գալու են ազերիները, վաղը գալու են իսլամական լիքը ժողովուրդներ, ու այդ կրոնական ազատություն և այլ այդ ամեն ինչը ասեն են կլնի մի հատ մսկից սարքենք ղափանում և սարքելու են թույլ եք տալու, թե թույլ չեք տալու։ Ես հարցերի պատասխանով ունի ձեզանից ջոչեր, թե դուք ես մի երկու տարին ամուտիտ կանեք կետակ, հետո ով գալիսա թտակից դուրս գա։ Վաղը ասում եմ, մսկիտ են սարքելու, առաջին, տենց հա չէ, հիմա խոհավետ արանջական եկեղեցի սարքում է իր համար շինություն, անունը դնում է եկեղեցի, պարզապես նրանց կրոնում, այդքան չեն կարևորում շինությունը, ասում է եկեղեցին, այդ մենք ենք, մարդիկ են, շատ լավ։ Հիմա վաղը գալիս է մի կրոնական ուղղություն, որը կարևորում է էլի այդ շինությունը, տաճարը, ու մսկիտ ա ուզում սարքի, ասենք Էշմիածնի մայր տաճարի չափերին։ Կրոնական ազատություն, բան, ինչ ենք արելի, թողելու ենք, շին թույլտվությունը տալու ենք, նայելու ենք դեսպանները ինչ կասեն ձեզ, տուֆտ եք, շնորհակալություն ուշադրության համար, ցտեսություն։